Օրվալերա հոսում անցուդարձ անելու ժամն է, առաջարկում եմ ծանոթանալ մամուլի և սոցանցի թոպ թեմաներին, սեպտեմբերի 16-ի ուշագրավ լուրերին, բարի երեկո։ Թշնամին ջերմուկի մատույցներից գտնվում է 4.5 կիլոմետր հեռավորության վրա։ Ներքին հանդի և շորժայի ուղությամբ մխրճվել է 1.5, Իշխանասարի ուղությամբ 0.5 կիլոմետր։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետն այսօր սահմանային իրավիճակի վերաբերյալ մանրամասներ է հայտնել։ Մխրճումը ոչ թե ամբողջ ճակատով հակառակորդի կողմից հասել են ջերմուկի մատույցները, այլ միայն մեկ խումբ, որը կտրված իր ստորաբաժանումներից, գտնվում է այդ բլրի գագաթի վրա։ Եվ կենսունակության տեսակետից, եթե հակառակորդի այդ խմբի սնուցում չլինի, թե սննդով, թե ջրով, հատուկ պատրաստված ստորաբաժանում լինի, ապա մի քանի օրվա ընթացքում նրանց ռեսուրսները լրիությամբ կսպառվեն և ստիպված կլինեն այդտեղից դուրս գալու։ Խումբը կողքերից շրջափակված է մեր ստորաբաժանումների կողմից, այսինքն մարտավարական իրադրությունը գնահատում եմ կայուն և մեր հմուտ գործողությունների արդյունքում այդ խումբը այդտեղից կհեռանա։ Չենք թույլատրի, որպեսզի ապահովի նրանց կենսունակությունը, մեքենաների շարժ դեպի մեր տարածք չեն լինի, ներկադրությամբ չկան, իրենք չեն կարողանում բերեն իրենց սնունդը և ջուրը ապահովեն, և կենսունակությունը կորցրելով խումբը հետ կքաշվի, կմիանա իրենց հիմնական ստորաբաժանումներին, որոնք ջերմուկի մատույցներից գտնվում են առավել մեծ խորությունների 7, 8, 10, նույնիսկ սահմանի վրա, հեռավորությունների վրա։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների և միջազգային կազմակերպությունների ղեկավարների հետ հանդիպմանը Էդվարդ Ասարյանը նաև թշնամու վայրագությունների մասին է պատմել։ Ադրբեջանցիները մասնատել են հայկին զինծառայողին, կտրել են ոտքերն ու մատները։ Բառեր չեմ գտնում նկարագրելու, ինչպես են նրանք մասնատել կին զինծառայողին, կտրել են ոտքերը, կտրել են մատերը, տկլորացրել են, և դա վայրագության վերջին աստիճանն է։ Համացանցում տարածվել են ջերմուկի կադրերը հրետակոծությունից հետո, զբոսաշրջիկներին տարվա բոլոր եղանակներին գրավող քաղաքի հմայքից գրեթե ոչինչ չի մնացել։ Մեր բանակի գործողությունների վերաբերյալ որոշ մանրամասներ էլ հայտնել է Պաշտպանության հանձնաժողովի նախագահը։ Նրա խոսքով նախկինում կորցրած 6 դիրք անցել է մեր զինուժի տնօրինությանը։ Անդրանիկ Քոչարյանն ու պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Տիգրան Աբրահամյանը անդրադարձել են մակում Հայաստանի ներկայացուցչի հայտարարությանը, ըստ որի Ադրբեջանը նոր սադրանքի է պատրաստվում։ Մեր զինված ուժերը համապատասխան տեղեկատվությունները ստուգելու բոլոր հնարավորությունները ունեն, արժեության դեպքում մենք պետք է գտնենք այն ռեսուրսները և այն կառավարման հնարավորությունները, որը հնարավորություն կտա կանխել նման զարգացումները։ Հաստացի հայտարարվեց, որ կա նոր սպառնալիք Նախիջևանի ուղությունից, ինչը նշանակում է, որ կարող է և պատերազմի մասշտաբները մեծանալ, և կիրառվող զինանոցը ընդլայնվել, և դեռ չեմ խոսում մնացած ծանր հետևանքների մասին։ Բնականաբար, ով որ աշխարհագրական տեսանկյունից տիրապետում է Հայաստանի քարտեզին, դրանում Ադրբեջանի և Նախիջևանի ինքնավար հանրապետության տեղակայումներին, կարծում եմ հասկանում է, թե ինչ է նշանակում Նախիջևանի կողմից նոր ճակատի բացվելը։ Նաև ուզում եմ ձեզ բոլորիդ հիշեցնել, որ նախկինում մոտ 10 տարի առաջ միջև Նախիջևանում տեղակայված էր ադրբեջանական բանակային կորպուսներից մեկը, որը մոտ 10 տարի առաջ վերածվեց առանձին համազորային բանակի, այսինքն պոտենցիալը, հնարավորությունները, ռեսուրսները կտրուկ ընդլայնվեցին։
Այն աշխատակիցը, որի հետ կապը կորել էր Սյունիքում, գտնվել է, նրա հետ ամեն ինչ կարգին է։ Հետքի տվյալով նախարարության աշխատակցին թշնամին պատանդ էր վերցրել, ավելի քան 4 ժամ ձեռքերը կապած թողել գետնին, այնուհետև փոխանակել։ Լուրը պաշտպանության նախարարությունը հաստատել է։ Հայաստանի 3 մարզերում հակառակորդի գնդակոծությունից վնասվել է 209 շինություն, այդ թվում փրկարարական ջոկատի տեղակայման վայրը։ Ամենաշատը տուժել է Գեղարքունիքի մարզը։ Վերին Շորժա, Կուտ, Սոտք և Այրգ բնակավայրերում ընդհանուր առմամբ վնասվել է 195 շենք շինություն, այդ թվում տներ, գյուղատնտեսական նշանակության կառույցներ, բուժկետ, ավտոլվացման կետ, անասնագոմեր և այլ օժանդակ շինություններ։ Այն նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանի տվյալով վնասվել է նաև 50 հեկտար ցորենի, գարուցան կատարածություններ և խոթարք։ Զինված ուժերի գործունեությունը խաթարելու ցանկացած փորձ կոշտ մեթոդներով կկանխվի, վարչապետը ԱԱԾ-ին և իրավապահներին հստակ հանձնարարություններ է տվել։ Մեզ համար շատ կարևոր է տեղեկատվական անվտանգության ապահովումը, և մենք տեսնում ենք, որ ինչ-որ կասկածելի անձինք կարող են կասկածելի տեղեկատվություններով սպառնալիքներ ստեղծել երկրի ազգային անվտանգության նկատմամբ։ Եվ այստեղ էլ մենք ժողովրդավարությունը ժողովրդավարություն, ամեն ինչ էլ հասկացանք, խոսքի ազատությունը, բայց այլասերվածներին պետք է թույլ չտալ այլասերվածություն մտցնել։ Եվ այստեղ էլ մենք ակնկալում ենք, որ մեր իրավապահ համակարգը ազգային անվտանգության ծառայությունը շատ կոնկրետ մեթոդներ և միջոցներ ձեռնարկի, հայտնաբերելով այդ թվում համագործակցող անձանց, որովհետև դա ըստ էության գործակալական ցանց է Հայաստանի Հանրապետությունում։ Ռոբերտ Քոչարյանը 2 շաբթի կհանդիպի քաղաքացիների հետ։ Երկրորդ նախագահի որդին Facebook-ում գրել է, որ մի խումբ քաղաքացիներ նախորդին ցանկություն էին հայտնել հանդիպել Ռոբերտ Քոչարյանի հետ, ու քանի որ ինքը խոստացել էր ճշտել տեղեկությունը, հարկ է համարել հայտարարել այդ մասին։ Ինչ են գրել թերթերը սեպտեմբերի 16-ին, մամուլի ուշագրավ հրապարակումները հենց հիմա։ Ժողովրդում կարդում ենք. 3 անվտանգության խորհրդին լայնված կազմով խորհրդակցությանը, որին նաև Արցախից ժամանած պատվիրակությունն է ներկա եղել, կոնկրետ պատասխաններ ենթադրող հարցեր են հնչել։ Քննարկման մասնակիցներին վարչապետ Փաշինյանը վստահեցրել է, թե որևէ փաստաթուղթ չի ստորագրել ու չի էլ պատրաստվում ստորագրել։ Փոխանցել է, որ խաղաղության պայմանագիր կստորագրի միայն այն դեպքում, երբ վստահ լինի ու երաշխավորված Հայաստանի սուվերեն տարածքից միլիմետր անգամ չի պակասի, ադրբեջանական զորքն էլ ելման դիրքեր կվերադառնա։ Արցախյան կողմին, սակայն, այս հայտարարությունը ոչ թե հանգստացրել, այլ մտահոգվելու ու մի շարք հարցեր բարձրացնելու տեղիք է տվել։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ արցախցիները հետաքրքրվել են, որ եթե ՀՀ սուվերեն տարածքը պահպանվի ու Փաշինյանը ստորագրի այդ պայմանագիրը, ապա ինչ է լինելու Արցախի ու Արցախի կարգավիճակի հետ։ Հայաստանի Հանրապետության հարցերը լուծելն ու մի կողմ քաշվելն Արցախից հրաժարվել է նշանակում, սա արցախցիների հիմնական խնդիրն է։ Ի պատասխան Փաշինյանը նշել է, որ Բրյուսելյան վերջին հանդիպման ժամանակ Արցախի կարգավիճակի հարց չի քննարկվել, ըստ էության Արցախի պատվիրակության հարցն արկախված է մնում։ Դատելով հանգամանքից, որ արդեն օրեր շարունակ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հանրահավաքներ են ընթանում, կարելի է ենթադրել, որ արցախցիներն այնուամենայնիվ մտահոգություն են տեսնում չարաբաստիկ այդ պայմանագրի մեջ այն մասով, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումից հետո Արցախը կարող է Ադրբեջանի ամբողջականության մեջ դիտարկվել, ինչը միանշանակ Արցախի կորուստ է նշանակում։ Ժողովուրդը գրում է, սեպտեմբերի 14-ին ազգային ժողովի դարպասների առջև տեղի ունեցած բազմահազարանոց հանրավակի ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների մի մասը կառավարական ամառանոցում Նիկոլ Փաշինյանի կեցավայրում են եղել։ Բացի այն, որ ուղիղ եթերով նայել են, թե ինչ է կատարվում ազգային ժողովի դարպասների առջև, նաև որոշել են, թե որն է լինելու իրենց քայլերի հաջորդականությունը։ Փաշինյանը նրանց փոխանցել է, որ թեև սահմանի վիճակը գնալով կայունանում է, բայց պետք է այնպես անել, որ հասարակությանը շեղեն այդ օրակարգից։ Լավագույն տարբերակ է ընտրվել հերթական անգամ ընդդիմադիրներին դարձնելը։ Մեր աղբյուրի փոխանցմամբ դա էր պատճառը, որ 3 սեպտեմբերի 15-ին ԿՊԱԿ-ները խորհրդարանում իրար հերթ չտալով, մեկը մյուսի մեջ մրցավազքի մեջ մտնելով, քննադատեցին և դատապետեցին ընդդիմադիրներին գրեթե ամեն ինչի՝ Թալանից մինչև Բռնի ուժով իշխանազավթման և ընդդիմադիր դաշտը զավթելու համար։
Հրապարակը գրում է. Հայաստան խմբակցության падգամավոր Իշխան Սաղաթելյան նորերս հայտարարել է, որ ազդեցիկ ու փորձ ունեցող մարդիկ, նախկին նախագահները, արտգործ նախարարները, պաշտպանության նախարարները, Վեհապար Հայրապետը պետք է հանդիպեն, հաշվի առնելով երկրում ստեղծված իրավիճակը եւ միմյանց աչքերի մեջ նայելով ստեղծված իրավիճակը գնահատելով գտնեն լուծումներ։ Տեղեկացրել էինք, որ նախորդին նա հանդիպել է Վեհապարի հետ։ Հանդիպման վերաբերյալ 3 մայրաթորից հայտնել են, որ ամենայն հայոց հայրապետն իր պատրաստակամությունն է հայտնել նպաստելու բոլոր այն ջանքերին, որոնք ուղված կլինեն երկրի առջև ծառացած մարտահրավերների հաղթահարմանը։ Իշխան Սաղաթելյանը 3 մեր հարցինի պատասխան ասաց, որ հանդիպել է նաև նախկին նախագահների հետ։ Փորձեցինք ճշտել։ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ նույնպես, Սաղաթելյանն ասաց. «Այս պահին այսքանը. Հանդիպումներ տեղի ունեցել են, աշխատանքներն այդ ուղղությամբ շարունակվում են, արդյունքների մասին կտեղեկացնենք»։ Սակայն մենք պարզեցինք, որ հանդիպումներ եղել են Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպում տեղի չի ունեցել։ Հրապարակը գրում է. Նիկոլ Փաշինյանին անվստահություն իմպիչմենթ հայտնելու գործընթաց սկսելու համար ազգային ժողովի շենքի առաջ նախորդին կայացած բազմահազարանոց հավաքի ժամանակ հայտարարվել էր, թե խմբերով պատրաստվում են գնալ ԿՊԱ-ական падգամավորների տները եւ նրանց բերման ենթարկել, եթե ինքնակամ չեն ներկայանում եւ չեն ստորագրում իմպիչմենթի ձևաթուղթը։ Իշխանական խմբակցության մեր աղբյուրներից տեղեկացանք, որ միայն ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի տան հասցեով են մի խումբ քաղաքացիներ գնացել, սակայն падգամավորը տանը չի եղել, ինչպես իրենց հաշվառման հասցեներում չէր ԿՊԱ-ական падգամավորների մեծ մասը։ Սակայն այցելությունների մասին հայտարարություններն աննախադեպ անհանգստություն են առաջացրել ԿՊԱ-ական падգամավորների մոտ։ Ժողովրդում կարդում են գլխավոր դատախազության կոլեգիայի հրաժեշտի նիստը եւ նորանշանակ դատախազ Աննա Վարդապետյանի մուտքը գլխավոր դատախազություն բավականին ուշագրավ մթնոլորտում են անցել։ Աննա Վարդապետյանը կոլեգիայի նիստի ժամանակ որևէ դատախազի հետ չի շփվել եւ որևէ բառ չի ասել։ Նա բացառապես խոսել է հերացող գլխավոր դատախազի Արթուր Դավթյանի հետ, նրան գիրք է նվիրել եւ հաջողություն մաղթել։ Այս ամենից հետո Աննա Վարդապետյանը ամբյոնից դատախազներին պատմել է իր մասին եւ հերացել։ Դատախազները նիստից հետո գնացել են իրենց աշխատասենյակներ, սպասելով թե ինչ ճակատագիր է սպասվում իրենց։ Իսկ նախկին գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը հրաժեշտից առաջ ասել է, որ շնորհակալություն է հայտնում բոլորին, այդ թվում նաև քննադատողներին և հեռացել է։ Իդեպ Դավթյանը չի համբուրել դատախազության դուռը։ Նշենք նաև, որ ժողովուրդ օրաթերթին հասած լուրերի համաձայն նիստից անմիջապես հետո զին դատախազ Վահե Հարությունյանը երկրորդ անգամ է ազատման դիմում գրել։ Լրագրողին ազգային ժողովից հեռացնելու քայլն ըստ ԿՊ խմբակցության քարտուղարի օրենքի շրջանակում էր։ Նախորդային անվտանգության աշխատակիցները Ալեն Սիմոնյանի հրահանգով լրագրող Անի Գևորքյանին դուրս էին տարել խորհրդարանի շենքից։ Պարոն աշխատակազմը Ես իրա օպերատորն եմ, տղեկ ինձ գնում։ Ահա, սպասեք արդյոք։ Հասկանում եք, էսի այսպես դիա տեղաշ։ Սպասեք արդյոք։ Նա վերջը։ Չի կարելի, լի հարգին։ Ոչ, դրա չի կարելի, դե տեղաշարժ մեկ հանգարում։ Բացատրեմ եք ձեզ հետո։ Ասում եմ, ես չեմ Եվ եղանակ ջերմաստիճանը 5-ից 7 նիշ կբարձրանա, տեղումներ չեն սպասվում։ Օրվա լրահոսում անցուդարձ անելու հնարավորությունները սպառվեցին, կհանդիպենք վաղը նույն ժամին։ Խաղաղ երեկո եմ մաղթում։